Շնորհակալություն։ Գաղափար առաջացավ մոտավորապես 5 տարի առաջ։ Նախ ես ուզում եմ ասել, որ մինչև ուսումնասիրությունները ես նույնպես զբաղվել եմ կարկնային պրոպային երևույթների ուսումնասիրությամբ, մինչև այդ կայանների արդյունավետության ուսումնասիրությունները, իմ տեխնացուական ատելախոսությունում բավականին մեծ գլուխ նվիրված է կարկտոն պրոպային երևույթներին, ինչպես առաջացավ այդ գաղափարը, առաջացավ այն դեպքերից հետո, երբ փաստորեն պարոն Ազյան նշեց, և ես էլ եմ ասում, որ այդ կանոնների ամենամեծ խտությունը գտնվում է Արմավիրի, Շիրակի, Արագածոտնի, այդ հատկապես այդ հատվածներում։ Եվ բոլորս էլ գիտենք, դուք էլ քաջատեյակ եք, որ մեր հանրապետության ամենաաղետալի կարկտահարությունները ցեն գրանցվում են հենց Արմավիրում, Շիրակում, Արագածոտում, ամենամեծ հաճախականությունը եւ ամենամեծ ինտենսիվությունը կարկտահարությունների գրանցվում են այդ մարզերում։ Այստեղ նախ ես ասեմ, որ ես երբեք էլ վստահություն չեմ ունեցել այդ հակակարգտային կայանքների նկատմամբ, որովհետեւ դրանք գիտական որևէ հիմնավորում չունեն, բայց փորձեցինք օթերևութաբանական ռադարով ուսումնասիրել, թե ներգործման ժամանակ ամպը ինչպիսի գենետիկական, մորֆոլոգիական փոփոխություններ է կրում, երբ որ դրանք սկսում են ազդել։ Ես պետք է ասեմ, որ կարկտաբեր ամպերի կառուցվածքի փոփոխության ուսումնասիրության միակ գիտական մեթոդը դա օթերևութաբանական ռադարից ստացված տվյալներն են։ Այսինքն ինչ է օթերևութաբանական ռադարը, ավելի մանավանդ, որպեսզի հանրությունը ավելի հասկանալ լինի, օթերևութաբանական ռադարը, ուրեմն ճառագայթն 300 կիլոմետր տրամագծով ճառագայթներ է բացողում դեպի մթնոլորտ, եւ կախված ամպի կառուցվածքից այդ ճառագայթների մի մասը անդրադառնում է ուրեմն դեպի ալեհավակ, եւ արդեն վիզուալիզացվում է, ստացվում է ռադարից ստացված ուրեմն պատկերները, նկարները։ Նախ ասեմ, ամենասկզբից ուսումնասիրվեցին այդ ամենաաղետալի կարկտահարության դեպքերը, բոլորս էլ հիշում ենք 2013 թվականի, 15 թվականի, 16 թվականի, 17 թվականի Արմավիրի, Արագածոտնի հատկապես եւ Շիրակի հատվածների այդ աղետալի կարկտահարությունները։ Այդ դեպքերը ուսումնասիրելուց ինչ պարզվեց։ Պարզվեց, որ շատ դեպքերում ոչ կարկտաբեր ամպը, այսինքն որը, որ օթերևութաբանական ռադարը ցույց է տալիս, որ իր մեջ դեռ կարկտի զոնա չի պարունակում, տեղափոխվելով այդ ներգործման տարածք, որտեղ որ ներգործում են այդ այսպես կոչված հակակարկտային կայանները, զարգանում է, եւ անձրևաբեր ամպը, որի մեջ ջրային կաթիլներ են միան, զարգանում է եւ վերածվում է 3-4 աշճանի կարկտավտան ամպի։ Այդ մի քանի դեպքը տեսնելուց հետո, իհարկե 1-2-3 դեպքով հնարավոր չէ, չէ՞, գալ գիտական եզրակացության, մենք որոշում կայացրեցինք, որպեսզի վերցնենք վերջին 5 տարիների բոլոր կարկտամպրոպային երևույթները, կարկտավտանգ ամպերը, եւ մի հատ հասկանանք, երբ որ այդ կանոնները սկսում են ներգործել այդ ներգործման տարածքում, երբ որ ամպը մտնում է եւ դուրս է գալի, ի՞նչ փոփոխություն է գնում։ Ուրեմն մենք տեսանք, որ բազմաթիվ դեպքերում, ուրեմն կամ այդ ամպի մոտ որևէ բան չի փոխվում, կամ հակառակը, ամպը անձրևաբեր ամպը վերածվում է կարկտաբեր ամպի։ Իհարկե ունենում ենք որոշակի դեպքեր, որ նաև ամպը թուլանում է, բայց թուլացումը, ամպի թուլացումը կարող է պայմանավորված լինել ամպի բեռնաթափմամբ, որովհետև ամպը բեռնաթափվում է, բնականաբար պետք է թուլանա։ Հիմա այստեղ մեծ գիտական հարց է առաջանում, եթե այդ հակակարգտային կայանքները որևէ կերպ ազդում են կարկտաբեր ամպերի վրա, դրական իմաստով, այսինքն թուլացում են, ապա ինչպես է պատահում, որ կոնկրետ Արմավիրի մարզում, երբ որ սահմանի ամբողջ երկայնքով 3 ճակատով 200 քանի հատ շարված են այդ կայանները, ինչպես է պատահում, որ հենց այդ կայանների գլխավերևում մոտեցող ոչ կարկտաբեր գոյացությունը, որի մեջ անձրևը, այդ կայանների գլխավերևում զարգանում է, աճում է, եւ դառնալով կարկտաբեր գոյացություն, ներխուժում է մարզ ու կարկտահարում է մարզի ցանկատարածություններ։ Բայց կարող ենք ասել, որ այդ ժամանակահատվածում կայանքները ժամանակին եւ ճիշտ աշխատել են, այսինքն ուշացումներ չեն եղել, այսպես շրջանցումներ չեն եղել։ Մեր ունեցած տեղեկությունների համար նախ ասեմ, ուշացումներ կարող են լինել 1 դեպքում, 2 դեպքում, 3 դեպքում, ես խոսում եմ բավականին մեծ ժամանակահատվածի ուսումնասիրությունների մասին, 5 տարիների կարկտամամպրոպային երևույթների ուսումնասիրությունների մասին, ու այս բացը, սա շատ մեծ գիտական խնդիր է, եւ սրա պատասխանը ես չգիտեմ, մեզ համար անհայտ է, եթե դրանք որևէ ազդեցություն ունեն։
ապա ինչպես է ոչ կարգտաբեր գոյացությունը դառնում կարգտաբեր։ Եվ հաջորդը, նախ պարոն Ազյանն էլ նշեց, ամբողջ աշխարհին հայտնի չէ դրա գիտական հիմնավորումը։ Բաց ենք թողնում ձայնային ալիքներ, շատ բարի։ Ես ուզում եմ հանրությանը, որպեսզի ավելի պարզ լինի, ասեմ մեր ազգաբնակչությանը, որ կարգտաբեր ամպը դա բնության ամենագերհզոր երևույթներից մեկն է, եւ նա ունենում է, միջինն եմ ասում, միջինը ունենում է մոտ 5-ից 8 կիլոմետր ուղղաձիգ հզորություն։ Առանձին դեպքերում մենք ունենում ենք, երբ ամպի ուղղաձիգ հզորությունը հասնում է մինչև 10-12 կիլոմետրի։ Այսինքն դուք պատկերացնում եք երկու Արարատ լեռանչափ գոյացություն մթնոլորտում, եւ նրա վրա փորձում են ազդել հակակարգտային կայաններից բաց թողնվող ձայնային ալիքներով, երբ որ գիտականորեն հիմնավորելի չէ, թե ինչ են անում այդ ձայնային ալիքները։ Հետո Պոլիտեխնիկական ինստիտուտի եզրակացությունից հետո, որ պարզվեց ըստ իրենց ուսումնասիրությունների, այդ ձայնային ալիքները ըստ իրենց եզրակացության, որոնք մարդիկ բավականին երկար ժամանակ աշխատեցին եւ տվեցին այդ եզրակացությունը, ընդհանրապես չեն տարածվում մթնոլորտի 500 մետրից վերև շերտերում, այսինքն հասնել մինչև 500-600 մետրի, բայց գիտությանը հայտնի է, որ կարկտաբեր գոտին ամպում ձևավորվում է միջինը 5-ից 7 կիլոմետր, 8 կիլոմետր բարձրությունների վրա, իսկ առանձին դեպքերում կարկտաբեր գոտին կարող է ձևավորվել 8-ից 9 կիլոմետր բարձրությունների վրա։ Հիմա մեկ այլ խնդիր է, եթե դրանք չեն հասնում, բայց նաև գիտությանը անհայտ է, եթե նույնիսկ հասնեն, ինչ պետք է անի ձայնային ալիքը ամպին, եթե այդ ամպը իր մեջ պարունակում է մի քանի հազար անգամ ավելի ուժեղ ձայնային ալիքներ։ Այսինքն ինչ է նշանակում պարունակում է ձայնային ալիքներ։ Բոլոր կարգտավտանգ ամպերը, դրանք ամպրոպային գոյացություններ են, դրանք աչքի են ընկնում շատ հզոր պարպումներով, ուժեղ որոտներով, իսկ ամպրոպի որոտը մի քանի անգամ ձայնը գերազ, մի քանի հազար անգամ գերազանցում է այդ կայաններից բաց թողնված ձայնային ալիքի ուժգնությանը։ Եվ հետո, ինչ որ այնտեղ մի փոքր բեժբերումներ կան, որ այդ ձայնային ալիքները կարող են հասնել ամպին, կաթիլները սինուսոիդի այդ օրենքի հիման վրա միացնել իրար, ստեղծել ծանրության, խոշորացնել ծանրության ուժի հետևանքով բեռնաթափել եւ այլն, բնությունը այդ մասին հոգացել, այսինքն եթե ամպը որոտում է, այդ ինչ որ այնտեղ ինչ որ պետք է անեն այդ ձայնային ալիքները, եթե հասնեն այնտեղ, բնականաբար դրանք ըստ գիտական եզրակացության չեն հասնում այնտեղ, բնությունը այդ դրա մասին հոգացել է ամպրոպային պարկումներով եւ վերընթաց հոսանքներով։ Հաջորդը, ուրեմն տեսեք, մենք ունենք հանրապետությունում մի շարք հատվածներ, որտեղ կամ այդ հակակարգտային կայանքներից չկան, կամ շատ նոսր է, եւ այդ հատվածներում մենք ունենում ենք տարիներ, որ ընդհանրապես կարգտահարության դեպքեր չեն դիտվում։ Այսինքն, որոշ հատվածներում կարգտի բացակայությունը տվյալ տարին որակել որպես այդ կայանքների ներգործության արդյունք, մեղմ ասած չի կարելի, որովհետև ես կրկնում եմ, մենք ունենք հատվածներ հանրապետությունում, որտեղ չկան այդ հակակարգտային կայաններից եւ կարգտահարության դեպքեր կամ չեն գրանցվում, կամ հազվադեպ լինում են շատ թույլ կամ միջին ինտենսիվությամբ։ Մենք կատարել ենք նաև վիճակագրություն 1990-ից 2003 թվականների եւ 2003-ից հետո մինչեւ 18-19 թվականների համար կարգտի դեպքերի դինամիկ փոփոխությունները Արարատյան դաշտում։ Եվ ինչ է ցույց տալիս այդ վիճակագրական վերլուծությունը։ Ցույց է տալիս, որ կոնկրետ 1990-ից 2003 թվականներին, երբ որ չի եղել այդ հակակարգտային կայանքները, կարգտի դեպքերը կամ եղել են ավելի պակաս կոնկրետ Արարատյան դաշտում, կամ եղել են նույնը։ Իսկ վերջին տարիներին 2004-2005 թվականներից հետո, երբ որ աշտանաբար սկսել են տեղադրվել այդ հակակարգային կայանքները, մենք ունենք նույնիսկ վերջին տարիներին կարգտամպրոպային երևույթների մի փոքր աճի տենդենս։ Այսինքն հաստատում է այն, որ անձրևաբեր ամպերը վերածվում են կարգտային ամպեր։ Չէ, այդպիսի վերջնական գիտական եզրակացություն չկա, տեսեք, Պոլիտեխնիկական ինստիտուտը գիտականորեն հիմնավորում է, որի հետ ես համաձայն եմ, որ չի բացառվում այդ ձայնային ալիքը խթանի վերընթաց հոսանքներին
եւ նպաստի հակառակ երևույթին, կարգտաբեր ամպի զարգացմանը։ Բայց դա գիտականորեն վերջնական, այսպես ասել, որ դա այդպիսի բան բոլոր process-ների հետ լինում է, միանշանակ չի կարելի, բայց այն փաստը, որ այդ ալիքները տարածվում են մինչև 500-600 մետր բարձրության վրա եւ դրանից վերև չեն բարձրանում, դա գիտականորեն մարդիկ հիմնավորել են, եւ եթե նույնիսկ ընդունենք, եթե դրանք բարձրանում են, եթե նույնիսկ ընդունենք, եթե դրանք բարձրանում են, բայց չեն բարձրանում, փաստը կա, որ չեն բարձրանում, եթե նույնիսկ ընդունենք, որ դա նույնիսկ այդ դեպքում գիտականորեն հիմնավորելի չէ, թե եթե նույնիսկ նրանք հասնում են ամպին, դրանք ինչ գործողություն են կատարում այդ գերհզոր 10-12 կիլոմետր ուղղաձիգ հզորություն ունեցող այդ գոյացության հետ։ Երբ որ կարտի գոտին ամպում նորից եմ կրկնում, ձևավորվում է մինչև 8 ունեցել ենք դեպքեր առավելագույնը, մինչև 10 կիլոմետր բարձրությունների վրա։ Ներողություն, իսկ այդ դեպքում ինչպես է բացատրվում, որ այն ժամանակահատվածում, երբ հակակարգային կայանքները քիչ են եղել, քիչ են օգտագործվել, այդ ժամանակ ավելի քիչ են ունեցել կարկուտ, եւ այն ժամանակահատվածում ավելի շատ են գործածել նման կայանքները կարկտարության։ Դա նաեւ կարող է պայմանավորված լինել process-ների հետ։ Այսինքն, չի բացառվում, որ այդ ժամանակահատվածում նաև կարող է պայմանավորված լինել այն ժամանակահատվածում, եւ վերջին տարիների խոսքը այդ process-ները որոշակի ակտիվացել են, դա էլ է հնարավոր եղած լինի։ Մենք կտրականապես չենք ասում, որ դրա տեղադրվելուց հետո կարկտի դեպքերի թիվը ավելացել են, կարող է նաև պայմանավորված լինել այս գործոնի հետ, որ կարկտաբեր process-ներն են որոշակի աճ, ուրեմն, ազդագրել։ Եվ նաեւ Հայաստանը միակ երկիրն է, որ պետական մակարդակով այդ գազագեներատորային հակակարգային կայաններով պայքարում է կարկտի դեմ։ Մյուս մեզ գոնե մեզ այս ոլորտի մասնակիցներից հայտնի չէ երկրորդ պետությունը, որ պետական կառավարման մակարդակով գործածում է այդ կայանները։ Եվ հետո, եթե համաշխարհային օթերթաբանական կազմակերպությունը, համաշխարհային մեր ոլորտի հետ կառույցը պնդում է, որ դա գիտական հիմնավորում չունի, եւ գիտությունը հայտնի չէ, նորից եմ կրկնում, գիտությունը հայտնի չէ, թե դա ոնց է ազդում կարկտաբեր ամպերի վրա, մեղմ ասած պետական մակարդակով դրանց կիրառելը հակակարգային պաշտպանության դեմ, կարկտի կարկտաբեր ամպերի պաշտպանության ծրման դեմ այդքան էլ նպատակահարմար չէ։ Շնորհակալ եմ շատ։ Եթե ամփոփենք ձեր ասելիքը, այն է, որ դիտական հիմնավորում չկա պետական մակարդակով հակակարգտային կայանքները պահելու, եւ դուք ձեր ուսումնասիրությունները հաշվի առնելով առաջարկում եք այլ